Նախ այս օրերի համար արդիական հարց, ինչ կարգավորումներ կան աշխատանքային օրենսգրքով եւ տվյալ իրավիճակում աշխատողները եւ գործատուները ինչպես պետք է առաջնորդվեն եւ աշխատանքային օրենսգրքի որ հոդվածները պետք է հիմք ընդունեն ստեղծված իրավիճակում։ Մասնավորապես նշեմ, որ աշխատանքային օրենսգրքի 107 հոդվածով նախատեսված է պարապորտին վերաբերող կարգավորումները եւ նախ այն իրավիճակներն են նկարագրված, որ ոչ աշխատողի մեղքով երբ է առաջանում պարապորտ եւ եթե առաջանում է ոչ աշխատողի մեղքով պարապորտ, ապա ինչպես է կատարվում վճարումը։ Մասնավորապես նախատեսված է, որ գործատուն իրավունք ունի պարապորտի ժամանակահատվածում աշխատողին տեղափոխելու այլ աշխատանքի, որը համապատասխանում է իր մասնագիտությանը, սակայն բնականաբար միշտ չէ, որ այդ հնարավորությունը գործատուն ունենում է։ Եվ եթե այդ հնարավորությունը առկա չէ, նախատեսված է, որ գործատուն փոխհատուցում է այդ պարապորտի համար վճարումը միջին ժամային աշխատավարձի չափով, բայց ոչ ավել, քան նվազագույն օրենսդրությամբ սահմանված նվազագույն չափը։ Սա այն դեպքերի համար է, երբ աշխատողի ոչ աշխատողի մեղքով առկա է աշխատավայրում պարապորտ։ Սակայն միևնույն ժամանակ աշխատանքային օրենսգրքի 186 հոդվածի 6-րդ մասում առկա է կարգավորում, որը վերաբերում է անհաղթահարելի ուժին եւ անհաղթահարելի օրենսությամբ սահմանված դեպքերում անհաղթահարելի ուժ առաջանալու դեպքում սահմանված է, որ գործատուն չի վճարում պարապորտ։ Հաշվի առնելով, որ այս երկու հոդվածների կարգավորումների միջև առկա են մի շարք տարանկալումներ կամ տարբեր գործատուներ եւ աշխատողներ փորձում են առաջնորդվել առաջին մասի կարգավորմամբ, այսինքն համարելով, որ աշխատողի համար պարապորտ է եւ աշխատողի մեղքը առկա չէ եւ գործատուն պետք է վճարում իրականացվի ինչպես սահմանված է օրենսգրքով, եւ նաեւ մի շարք գործատուներ առաջնորդվում են 186-ի 6 հոդվածով, համարելով, որ իրենց համար անհաղթահարելի ուժ է եւ չեն վճարելու աշխատողներին։ Քանի որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից պարզաբանվում է աշխատանքային օրենսգիրքը եւ անհրաժեշտության դեպքում նաեւ փոփոխություններ, լրացումներ են կատարում օրենսգրքում, եւ նաեւ հաշվի առնելով հարցի հրատապությունն ու կարեւորությունը, լայն շրջանակների ներգրավումը այս իրավիճակում, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից մշակվել է օրենքի նախագիծ, որը այս պահին դեռևս քննարկումների փուլում է, շահագրգիռների դեռևս համաձայնացման ընթացքում է, եւ բնականաբար ինչ այս պահին ներկայացնում եմ, սա նախագիծը եւ վերջնական բնականաբար չէ, մինչեւ ինքը չընդունվի կամ բնականաբար նաեւ կարող են տեղանալ որոշակի փոփոխություններ, լրացումներ եւ ուժի մեջ մտնի։ Մասնավորապես ստեղծված իրավիճակում ամենաշատ հասկացությունը, որ մենք երևի թե վերջին օրերին օգտագործել ենք կորոնավիրուս բառից հետո, երևի դա վերաբերում է հեռավար աշխատանքին, որը լի շատ հաճախ ենք մենք օգտագործել այս օրերին, եւ ոչ միայն մենք, այլ ամբողջ աշխարհը այսօր հեռավար աշխատանքի է անցել։ Սակայն աշխատանքային օրենսգրքով հեռավար աշխատանքով հասկացություն կամ վճարումների մասով կարգավորումներ առկա չեն։ Կան որոշ մասնագետներ, ովքեր ասում են, որ աշխատանքային օրենսգրքում կա տնաշխատներին վերաբերող կարգավորում, հետեւաբար դա բավարար է, որպեսզի համարենք նաև հեռավար։ Սակայն ուզում եմ նշել, որ դա այդպես չէ, այն պատճառով, որ 98 հոդվածը, որը նախատեսված եւ այս պահին է գործող հոդվածը, այն դեպքերի համար է, երբ աշխատանքները ի սկզբանե նախատեսված է եղել, որ պետք է իրականացնեն տանը եւ աշխատանքային պայմանագիրը հենց ի սկզբանե այդպես է կնքված եղել աշխատողի եւ գործատուի միջեւ։ Սակայն հեռավար աշխատանքը դա այն դեպքն է, երբ որ մենք նաեւ սահմանում ենք տվել, երբ որ այս արտակարգ դրությամբ պայմանավորված, այլևս հնարավոր չի աշխատանքները իրականացնել աշխատանքի վայրից, եւ ստիպված աշխատողը փոխում է իր աշխատանքի վայրը, աշխատանքի վայրից չի իրականացնում եւ իրականացնում է օրինակ տանից։ Սահմանում ենք տվել, նաեւ նշվել է, որ տվյալ պարագայում, եթե աշխատանքը կատարվում է հեռավար եղանակով, ենթադրվում է, որ աշխատանքի արդյունավետությունը կամ աշխատանքի բնականոն գործունեությունը սահմանված աշխատաժամանակի տեսակետից ամբողջությամբ պահպանվում է։ Հետևաբար նաև նախատեսել ենք, որ այս պարագայում պետք է վարձատրությունն ամբողջությամբ պահպանվի, եթե աշխատանքը ուղղակի վայրն է փոխվում, բայց շարունակվում է հեռավար եղանակով իրականացվել։ Մի բան եմ ուզում գործատուներին ասել, որ իրենց ճկունություն հաղորդելու համար են կատարել այս փոփոխությունը, մասնավորապես առաջարկում ենք, որ արտակարգ դրության ժամանակահատվածում գործատուները կարողանան փոփոխել աշխատանքային ռեժիմը եւ աշխատանքի վայրը, որովհետեւ եւ աշխատանքի ռեժիմը եւ աշխատանքի վայրը դա աշխատանքային պայմանագրով էական պայմաններ են համարվում, որի փոփոխման դեպքում գիտենք, որ օրենսգրքի պահանջը, որ գործատուն նախապես պետք է ծանուցի, կախված աշխատողի ստաժից։
բայց հաշվի առնել, որ ստեղծված իրավիճակում գործատուները չունեն այդ ժամանակը, որ նախապես ծանոցեն, իսկ եթե չծանոցեն, օրենս գրքով դուժեր են նախատեսված, մենք առաջարկում ենք, որ արտակարգ դրության ժամանակահատվածում, եթե գործատուն ստիպված է փոխել աշխատանքի վայրը, օրինակ աշխատանքի վայրը ոչ թե օֆիսից կամ աշխատանքի վայրը ոչ թե գործատուի մոտից, այլ տանից իրականացնելու դեպքում հեռավար եղանակով, այս ընթացքում չհամարվի աշխատանքի վայրի փոփոխություն, և եթե ստիպված է գործատուն օրինակի համար լրիվ աշխատաժամանակի ռեժիմից անցնել ոչ լրիվ, օրինակ ներգրավել մեկ հերթափոխի ընթացքում երկու աշխատող երեքի փոխարեն, նաև չկունենի աշխատաժամեր այս ընթացքում փոփոխելու, որպեսզի կարողանա իր աշխատանքները բնականոն շարունակել։ Սա գործատուներին կարծում եմ բավականին մեծ չկունություն կհաղորդի իրենց աշխատանքները ավելի արդյունավետ կազմակերպելու համար։ Նաև սահմանվել է, որ այն դեպքերում, երբ որ աշխատողը պայմանավորված բնականաբար արտակարգ դրությամբ և սահմանումներ են տվել դեպքերի, այդ թվում համաճարակներով պայմանավորված, չի կարողանում աշխատանքի ներկայանալ ժամանակին կամ այդ օրվա ընթացքում չի կարողանում ներկայանալ աշխատանքի, գործատուի տեսանկյունից, քանի որ աշխատանքային օրենսգրքի ներկայիս կարգավորումները տալիս են հնարավորությունը, օրինակ մեկ օր անհարգելի բացակայության պատճառով ազատելու աշխատողին, ստեղծված իրավիճակում ասում են, որ գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող, հաշվի առնելով, որ կարող են մի շարք պատճառներ լինել, որով պայմանավորված, օրինակ, աշխատողը չկարողանա հասնել աշխատանքի վայր, ճանապարհների փակնել կամ այլ հանգամանքներ, որից ելնելով օբյեկտիվորեն և ստեղծված իրավիճակով պայմանավորված աշխատողը չի կարողանում ներկայանալ աշխատանքի, և տվյալ պարագայում գործատուն իր նախաձեռնությամբ չկարողանա լուծել աշխատանքային պայմանագիրը։ Մեկ այլ կարգավորմամբ առաջարկում ենք, որ ստեղծված իրավիճակում, եթե գիտենք նաև, որ ուսումնական հաստատությունների, նախակրթարանների արձակուրդներն են տեղափոխվել կամ արձակուրդները հետաձգվել են, այս պարագայում նաև շատ ծնողներ, ովքեր ստիպված են իրենց երեխաներին խնամելու պատճառով մնալ տանը, առաջարկում ենք, որ իրենց բացակայությունները կամ ուշացումները ևս գործատուն համարի հարգելի այս ընթացքում բնականաբար, և չկարգապահական տուժ չկիրառի կամ չազատի աշխատանքից մեկ օր օրինակ անհարգելի բացակայության հիմքով։ Անդրադարձնենք նաև բնականաբար վարձատրությանը, որովհետև տարբեր իրավիճակներում վարձատրության հետ կապված հարցերը կարող են լինել տարբեր, օրինակի համար դեպք, երբ որ գործատուն չի կարողանում աշխատանքով ապահովել, դեպք, երբ որ գործատուն կարողանում է աշխատանքով ապահովել, բայց ինչպես նշեցի, աշխատողը չի կարողանում աշխատանքի ներկայանալ, և յուրաքանչյուր դեպքի համար մենք դիտարկել ենք նաև հնարավոր լուծումը վարձատրության մասով։ Մասնավորապես այն դեպքերում, երբ որ աշխատողը գործատուն չի կարողանում աշխատանքով ապահովել, դա ինչպես նշեցի, երկու պատճառ կարող ունենալ, մեկը, որ պարապուրտ կարող է համարվել, այսինքն արտադրական կամ օբյեկտիվ այլ պատճառներով պայմանավորված, ինչ հենց սահմանված է պարապուրտի համար վճարվող հոդվածում, որ գործատուն չի կարողանում աշխատողին ապահովել աշխատանքով, և երկրորդը, որ պարապուրտի պատճառով արտակարգ դրության պատճառով առաջացած անհաղթայելու ուժի արդյունքում չի կարողանում ապահովել։ Եվ այս երկու դեպքերը բնականաբար պետք է առանձին դիտարկել, և երկու դեպքերի համար էլ առանձին մոտեցումներ է անհրաժեշտ ցուցաբերել, ինչի մասով ևս այս պահին քննարկումներ են իրականացվում տարանջատելու համար հստակ, որ դեպքերում է վճարելու աշխատողը և գործատուն, և որ դեպքերում անհաղթելու ուժի ուժով չի վճարելու։ Բայց կան իրավիճակներ, երբ որ գործատուն կարող է աշխատողին աշխատանքով ապահովել, բայց աշխատողը չի կարողանում ներկայանալ, ինչպես նշեցի, տվյալ դեպքում նախատեսում ենք վարձատրության մասով հետևյալ կարգավորումները։ Առաջինը, եթե աշխատողը չի ներկայացել կամ ներկայացել է ուշացումով, ապա վարձատրվում է առնվազն փաստացի աշխատած աշխատաժամանակին համապատասխան։ Նման ձևակերպում այս պահին էլ առկա աշխատանքային օրենսգրքի 187 հոդվածում, այն դեպքերում, երբ որ աշխատողը աշխատում է ոչ լրիվ աշխատաժամանակի ռեժիմով, բնականաբար նախատեսված է կարգավորման մեջ վարձատրվում է փաստացի աշխատածին համապատասխան։ Հետևաբար, եթե կա այնպիսի իրավիճակ, երբ որ նույնիսկ արտակարգ դրության պայմաններում, բայց գործատուն այնպիսի տնտեսական գործունեության ոլորտում է, որը թույլ է տալիս իրեն շարունակել իր աշխատանքները, սակայն աշխատողը չի ներկայանում, ասացի, որ վարձատրությունը կլինի նախագծով առաջարկում է, որ սահմանվի առնվազն այնքան, որքան, որ ինքը կարողացել է ներկա լինել և աշխատել։ Մյուս դեպքը նաև, երբ որ ուսումնական հանրակրթական արձակուրդներով պայմանավորված աշխատողը չի կարողանում ներկայանալ աշխատանքի կամ ուշացումով է ներկայանում, այս դեպքի համար ևս վարձատրության մասով առաջարկում ենք հետևյալը, որ եթե այդ ուշացումները մինչև երկու ժամ են, տվյալ պարագայում վարձատրվի աշխատողը ամբողջությամբ,
Երկու ժամն էլ այն ժամն է, որպես այդպիսին ֆիքսել, որ հնարավոր է օրինակի համար աշխատողը կարողանա երեխային տուն տանել, ասենք հանրակրթարանից կամ դպրոցից և նորից հետ վերադառնալ աշխատանքի։ Սակայն եթե գերազանցում է երկու ժամը, սա առաջարկ է բնականաբար քննարկումների արդյունք կարող ունենալ և ժամային փոփոխություններ և այլն, բայց այս պահին ամրագրած առաջարկը հետևյալն է։ Իսկ եթե գերազանցում է երկու ժամը, ապա տվյալ դեպքում արդեն երեխա խնամող ծնողը կվարձատրվի կրկին այնպես, ինչպես նախկին դեպքում էր, առնվազն փաստացի աշխատած ժամանակին համապատասխան։ Եվ նաև, որպեսզի այդ հարցը չառաջանա, որ տարիքի համար ենք սահմանում, երեխա ասելով, որ տարիքը նկատի ունենք, այս դեպքում ևս առաջնորդվել ենք աշխատանքային օրենսգրքի մի շարք հոդվածներով նախատեսված կարգավորումներով, որտեղ երեխաների մասով օրենսդրական տարբեր ըստ տարիքի կարգավորումներ կան և տարանջատումներ կան, ունենք մինչև 14 տարեկան և 14-ից բարձր։ Եվ այս տրամաբանությունից ելնելով մեր նախագծում ևս ամրագրել ենք, որ երեխա խնամելու համար, երբ որ ասում ենք ուշանում եք կամ մնում է տան այդ օրը խնամելու, մինչև 14 տարեկան երեխաների նկատի ունենք։ Եվ մի կարգավորում ևս, որը ավելացրել ենք և որը ճկունություն է հաղորդելու գործատուներին, դա այն դեպքն է, երբ ստեղծված իրավիճակում կարող են լինել որոշակի տնտեսական գործունեության ոլորտներ, երբ որ գործատուն անհրաժեշտություն ունենա արտաժամ ևս աշխատելու, ավել քան նախատեսված է։ Աշխատանքային գործող օրենսգրքով նախատեսվում է, որ իր հաջորդող օրերի ընթացքում արտաժամի աշխատանքի ներգրավումը 4 ժամից ավել չի կարող լինել։ Մենք բացառիկ այս դեպքերի համար, արտակարգ դրությամբ նախատեսված դեպքերի համար նախատեսել ենք, որ կարող նույնիսկ 8 ժամ լինել։ Առավելագույն ինչի նաև 8 ժամ, որովհետև 8-ը մաքսիմում այն ժամանակն է, որը 40-ի հետ կարող է կազմել 48, իսկ 48-ը առավելագույն աշխատաժամանակն է, որը թույլատրվում է աշխատանքային օրենսգրքով արտաժամը ներառյալ աշխատանքի ներգրավելու համար։ Այս տրամաբանությամբ մի փոքր ճկունություն ենք հաղորդել իրար հաջորդող ուղղությամբ աշխատաժամանակը ավելացնելու համար։ Նաև մի նոր առաջարկի մասին կուզեի նշել, խոսքը վերաբերում է նրան, որ նախագծով առաջարկում են, որ այն դեպքերում, երբ որ արտակարգ դրության պայմանավորված հնարավոր չէ աշխատանքները կատարել ոչ աշխատանքի վայրից, ոչ հեռավար եղանակով, նախատեսի, որ եթե աշխատող ունի չօգտագործված ամենամի արձակուրդ, օգտվի իր ամենամի արձակուրդի իրավունքից, եթե ունի նման ցանկություն։ Փորձեն հիմա նաև հիմնավորը։ Ամենամի արձակուրդը, ինչպես գիտենք, յուրաքանչյուր տարի, աշխատանքային տարի աշխատողի համար իրավունք է օգտվելու, գործատուի համար պարտավորություն է տրամադրելու և յուրաքանչյուրս ունենք տարեկան ամենամի արձակուրդի և օրեր և իրավունք ձեռք բերելու։ Հետևաբար տվյալ իրավիճակում մեր առաջարկը հետևյալն է. հաշվի առնել, որ ամեն դեպքում տարվա կտրվածքով աշխատողին պետք է տրամադրվի արձակուրդ, իսկ ստեղծված իրավիճակում ստացվում է, որ աշխատողները չեն կարողանում աշխատել, գործատուի ապագա ծախսերը ինչ-որ չափով բերվում է ներկա, որովհետև իրենք ամեն դեպքում տարվա կտրվածքով այդ ամենամի արձակուրդը պետք է տրամադրեն։ Բայց նաև այս պարագայում կարծում եմ իրենց համար ինչը կարող է ճկուն աշխատագործիքակազմ հաղորդել, որ այսօր տրամադրում են արձակուրդը, բայց երբ որ վաղ է, արտակարգ դրությունից դուրս գան և բնականաբար տնտեսվարող սուբյեկտները սկսեն ամբողջ ներուժով լծվել իրենց աշխատանքներին, արդեն աշխատողները չեն գնա արձակուրդ և այդ բաց թողած և ժամանակը, և ռեսուրսը, և ֆինանսը կարողանան գործատուները հետ բերել ավելի ինտենսիվ աշխատելով և բնականաբար արդեն աշխատողներին արձակուրդ տրամադրելու խնդիր չի լինի, որովհետև արդեն իսկ իրենց արձակուրդները օգտագործած կլինեն։ Այսինքն որևէ հավելյալ բեր ֆինանսական գործատուի վրա չի ավելանում, ուղղակի ապագա ծախսը բերվում է ներկա։ Վստահ եմ, որ կլինեն հարցեր, որ այս իրավիճակում նույնիսկ ձեր ասած տրամաբանության պարագայում որտեղ էս գործատուները վճարեն նույնիսկ այդ ամենամի արձակուրդը, չէ՞, ոնց որ թե ես ինձ հարց եմ տալիս եւ պատասխանում, բայց այս մասով է բնականաբար գիտենք, իրազեկենք, որ կառավարության կողմից քննարկում են մի շարք աջակցության ծրագրեր, որոնք հենց նպատակաուղված են լինելու ստեղծված իրավիճակում գործատուներին աջակցելու։ Այսինքն այնպես չի, որ պետությունը աջակցություն չի ցուցաբերելու և այս պարագայում տարբեր առաջարկներ են քննարկում, տարբեր ուղություններով են աջակցության քննարկումները իրականացում, հետևաբար սա համալիր աշխատանք է լինելու և նաև, քանի որ առաջին անգամ ենք նման իրավիճակում հայտնվել և մենք և ամբողջ աշխարհը, մեր առաջարկներն էլ բխում են և իրավիճակային իրավիճակից և բնականաբար մեկ օրվա համար չի, որ այս առաջարկների մի մասը նախատեսում է, որովհետև սա նաև լավ կարող է հետագա համագործակցության
սկիզբ լինի այն առումով, որ արդեն հաջորդ անգամ իհարկե Աստված չանի, որ նման դեպ լինի, բայց որևէ արտակարգ դրության պարագայում և աշխատողները, և գործատուները չենք հայտնվել այս ցայտնոտային իրավիճակում և կիմանանք, որ ունենք այս իրավունքները, պարտականությունները, տվյալ պարագայում մենք կվարձատրվենք պետության կողմից, կփոխհատուցում կունենանք պետության կողմից, տվյալ պարագայում կվարձատրվենք գործատուների կողմից, կամ որոշակի դեպքերում մենք կունենանք իրավունք բացակայել, կամ քանի ժամ կարող ենք բացակայել և վարձատրությունը պահվել, կամ կարող ենք օգտվել արձակուրդից։ Սա, եթե հակիրճ ներկայացրեցի մեր նախագիծը, բնականաբար, ինչպես արդեն նշեցի, դեռ քննարկումներ են իրականացվում նախագծի առաջարկների շուրջ, բնականաբար կարող է ընթացքում որոշակի լրացումներ, փոփոխություններ տեղի ունենալ, ինչը քանով բնական է, նախագծային և հրատապ ռեժիմը մշակված նախագիծը, բայց նույնիսկ հրատապ ռեժիմը մշակված նախագիծը մենք հնարավորինս փորձել ենք հանրային քննարկումներ իրականացնենք նախագծի շուրջ, նույնիսկ մեր նախնական նախագծային տարբերակը մենք տեղադրեցինք, որը խիստ նախնական էր, որից հետո որոշակելի փոփոխություններ են կատարել նաև շահագրգիրների մի մասի կարծիքների հիման վրա, մի մասի կարծիքներն էլ բնականաբար դեռ սպասում ենք, և նաև այսօրվա քննարկումն էլ կարող են որոշակի նոր մտքեր, գաղափարներ մեզ հուշեն նախագծում որոշակի լրացումներ, փոփոխություններ կատարելու համար։